Կարեն Կարապետյանը պարբերաբար հանդիպումներ է ունենում ուսանողների հետ, պատգամավորը ծանոթանում է նրանց խնդիրներին, համատեղ քննարկվում են ուսանողներին հուզող հարցեր։ Լսելով երիտասարդների մասնագիտական մոտեցումները, պատգամավորը տալիս է արժեքավոր խորհուրդներ, կարևորում որակյալ կրթություն ստանալու անհրաժեշտությունն ու աջակցում երիտասարդների առաջադեմ գաղափարների իրագործմանը։ Հանդիպումները նպատակ ունեն երիտասարդության մեջ ձևավորելու վստահություն, որ իրենք միայնակ չեն իրենց խնդիրների հետ։ Նրանք ովքեր խելացի են, թե գուցե փոքրից են սկսել, նա ծիծաղագովոնց է, բույնը կամաց-կամաց հյուսելով գնում, այդպես էլ այդ խելացի տղաները, աղջիկները իրենց ճանապարհը այդպես արտելով և վերջում ունենում են ավելի ստաբիլ կարգավիճակ, քան նրանք, ովքեր պետական հնարավորությունները կամ կոպիտ ասած պապայի, մամայի հնարավորությունները օգտագործելով իրենց լավ են ազգում։ Հանկարծ չնեղեք, որ տան հնարավորությունները քիչ են, այդ հնարավորությունները ձեզ ստիպում է մտածել ասովորացնում, պայքարել ասովորացնում, իսկ մտածող պայքարող մարդն հաջողություններ ունենում։ Մեկը կամ մյուսը ձեզնից որոշակի տեղաշարժեր կարձանագրի, ինքը նաև կփորձի իր այդ հարաբերությունները ճիշտ օգտագործել և նորմալ իր շրջանակներում գտնվող երեխաներին փորձել իր աջակցությունը ցույց տալ, որ իրենք էլ որոշակի ճանապարհ անցնեն։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։